Այսօր Շենգավիթի ընդհանուր իրավասության դատարանում շարունակվեց 2010 թվականի հուլիսի 27-ին Տավուշի մարզի Մեհրաբներ զորամասում զոհված Արտակ Նազարյանի գործով դատական նիստը։ Ամբաստանյար Հակոբ Մանուկյանի պաշտպան Հրանտ Գևորքյանը հանդես եկավ ինքնաբացարկի միջնորդությամբ, պնդելով, որ դատավոր Սամվել Մարտանյանը մեղադրող կողմի ճնշմամբ խոչընդոտում է գործով ՎԿ Արմեն Մնացականյանի արձակրնության։ Դատավորը անօրինական կարգով հանում է ՎԿ-ներին առաջադրվելի հարցերը, իսկ հարցերը առաջադրվում են ՎԿ-ների ցուցմունքներին եղած հակասությունների շուրջ և տվյալ ՎԿ-ի ցուցմունքի շուրջ, որտեղ հակասական տեղեկություններ է հայտնվում։ Իսկ դատավորը շահագրգռված դինելով դրա ցուցմունքը որպես ապացուցման հիմք ընդունելու, դրա համար առաջադրված հարցերը հանում է պատճառաբանությամբ, թե դեռևս ապացուցները հետազոտված չեն, ինչ օրենքից չի բխում։ ՎԿ Արման Մնացականյանը դեռևս գտնվում է զինծառայության մեջ, նրան պահում են Երևանի ռազմական ոստիկանության զորամասում։ Սեյրան Օհանյանը հրամանագիր է ստորագրել մեկ ամսով երկարաձգելու ՎԿ Արման Մնացականյանի ծառայության ժամկետը, որը լրացել էր դեկտեմբերի 4-ին։ Սա նշանակում է, որ պաշտպանության նախարարը անձամբ է շահագրգռված, որպեսզի ՎԿ-ն շարունակի մնալ ռազմական ոստիկանության ճնշման ներքո, իսկ ինչի եմ ես վստահ, որ սա ճնշում է, որովհետև դեպքից անմիջապես հետո ՎԿ-ն տարվել է Բերդի ռազմական ոստիկանության բաժին և 23 օր պահվել է։ Մեկ օր անգամ պահել է անօրինական, 23 օր անօրինական պահվել է ռազմական ոստիկանությունում, իսկ դրանից հետո նրան տեղափոխել են Երևանի ռազմական ոստիկանության զորամաս, ու մինչև այսօր պահվում է այնտեղ։ Հրանտ Գևորքյանի ներկայացրած միջնորդությանն առաջարկություն հայտնեց միայն դատախազ Հարություն Հարությունյանը։ Դատարանը անցավ խորհրդակցական սենյակ, հաջորդ նիստը կկայանա վաղը ժամը 12-ին։ Սարգիս Խանդանյան, Տարոն Թիթիզյան, Civilnet։